Ոնց բացվել է եղանակը, լավ արև ա, ման գալու ժամանակ ա։ Այ կնիկ, Ալո, էդ կարա վերջացրա գնանք մի քիչ ման գանք։ Արևը լավ դուրս եկել, գնանք ման գանք, Թիֆլիսը հիշենք։ Յա, էդ ինչ Թիֆլիսը միտդ անգե։ Դե մի մարդ եմ էլի, մեկ-մեկ միտս ան գնամ։ Հիմա ասում ես Գնանք մի քիչ ման գանք։ չկարեմ, գնանք, Ա, բրախ, փակեմ մեքենան։ Կաս բաց բրոխիս, կգաս կշարունակես։ Ռոզա, Հա, Լյով ջան։ փորձար։ Հա, ոնց ասես։ Այ, գնանք, գնանք։ Թե քո եղանակը փոխվելու է, այ։ Դե հանի։ Գնանք մի քիչ ման գանք։ Այսօր ման չենք եկել։ Ամեն օր ման են գալի։ Մենց մարդիկ ենք, ման են գալի մի ժամով։ Ջահելությունդ հիշի։ Հա, հա, Օպա, միշտ էլ Ապրես։ պահում եմ, էլի։ Ապրես, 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 շնորհակալ ենք։ Աստված շատ չհամարի։ 60 էլ նշենք։ 50-ամյակի հարսանիքն արել ենք, 60 էլ նշենք։ Ոնց որ չկա։ Չէ, լավն է գնում։ Լյովիկիս հետ ծանոթացել եմ միջնորդի միջոցով։ Մի հատ ուրիշ աղջկա հետ էր ուզում ծանոթացնի, նրանք չեմ ուզում արին, ասեն, դե որ ցենց ա, գնում ենք մի հատ Թիֆլիսից լավ աղջիկ բերենք։ Մի տեսնելով իրար համակրել ենք ու ուզել ենք։ Գնացինք առանձին, նստեցինք, որ խոսենք, ծանոթանանք մոտիկից։ Գիշերվա 2-ն ա, արդեն քունս տանում ա։ Էս Լյովիկն էլ խելոք նստել ա, ասում եմ, այ տղա, հարցեր ունես, խոսա, քունս տանում ա, ես ուզում եմ գնամ քնեմ։ Ասեց, ինչ խոսամ, դու հարցեր տու, ես կպատասխանեմ։ Դե մի քիչ լուռ նստեցինք, ես օրինակ իմ խասյաթը մի քիչ ծանրակշիռ էլի, ծանր, քիչ խոսող, ասենք։ Վերջ այդպես են ա, Լյովայիս խոսացրեցի, շատ սիրուն իրա հա ու չեն արեց։ Հետագայում ասում եմ, այ տղան չի չէ իր դու խոսում։ Ասում է, ես գեղի տղա էի, ես ինչ խոսայի, իմ բարբառից կարող ա դու հուշտել էիր։ Ավելի լավ ասեցի, թող ինքը խոսա, ես էլ հա ու չէ ասեմ։ Մի տեսակ ոնց որ սիրտս կպավ։ Մազերը դուրս եկավ, սիրուն կուլելով, ասի, սաներվում էր, կտկտալով ման էր գալի, կախտարի նման։ Սանրվածքը։ Տեսա, ասես ինչ սիմպո տղա ա։ Լյովիկս։ Լավն էր, շատ։ Իմիջիայլոց փոքր էլ չէի, 25 տարեկան էի։ 75 թվին 25 տարեկանը արդեն ահագին մեծ տարիք էր համարվում, որ համաձայնության եկանք, ասի, Լյովիկ, դու քանի տարեկան ես, թե ես էլ եմ 25 տարեկան։ Ասի, եթե ինձնից անգամ 2 օր փոքր ըլնես, ես նշանը հետ կտամ։ Ասեց, չէ, քութայ եմ։ Ուրեմն անձնագիրը գրպանում գալիս էր ու չէր հանում։ Ու ինչու չէր հանում, որովհետև ինձանից մի տարի փոքր էր։ Մյուս շաբաթ եկացան գնացինք պատրաստությունով, ոնց որ Աստված մեր կողմն էլի, որ միտում ամեն ինչ խոսացած դրդրած ա, պատրաստությունով գնացել ենք։ Կեսուրս 8 հոգով, կոնյակով, մորթած ոչխարով, եկել են ինձ նշանել են։ Ամուսնացա, Թիֆլիսից հարս բերեցին Ձորագյուղ։ Գյուղը տեսած չէի, ասել մամայիս, ըսկի չգիտեինք, որ քարտեզի վրա Ձորագյուղ գոյություն ունի։ Մամաս դեմ էր, այնքանով որ գյուղի տղա ա, ասեց, բալա ջան, Տուն չունի, ասի մամ ջան, տուն չունի, հերթագրված ա կստանա։ Բալա ջան, հերթ չունի մեջքին, ասի մամ, ինքը մեղավոր ա, որ պապան մահացել ա։ Բալա ջան, հինգը քիր ունի, ասի մամ, հերթով մարդի կտամ։ Էս մամաս մնաց շշմած, հիմա էլ ա մարմինս փշակ խաղում։ Ամեն անգամ դուրս գալիս, ծաղկեփնջով տուն էի գալիս, մամաս ասեց, է, բալա ջան, էդ գեղացի տղեն քեզ ծաղիկով խաբեց։ Մամաս միշտ ասում էր, Լյովիկ, եթե հանկարծ աչքովս մի նենց թեք բան նկատեցի, 10 երեխա էլ ունենաս կբաժանեմ։ Հանկարծ աղջկաս չնեղացնես։ Մինչև հիմա էլ ինձ համար մնաց հանելուկ։ Ասում եմ, Լյովա, դու ոնց Վարդուշ տոտային ասեցիր, որ ինձ հավանում ես, որ նշանդրեքի խոսակցություն գնաց, չի ասում, գաղտնիք ա պահում։ Էս գծերը Ա, գծերը։ բերեցին Կիրովական։ Այսինքն դու եկար բերես։ Դժգոհ ես ինչ՞ը։ Չէ, որ դժգոհ լեի 51 տարի կապրեինք իրար հետ, այ մարդ խելոք, խաղաղ, հաշտ։ Կարող է մտքոց։ Մարդ էլ միտենալով սիրահարվի, ուզի, ու սենց խելոք, էսքան տարի Այ մարդ համա կրել ենք իրար, ինչ ինչ սիրել։ Սիրահարվել է տարիքին։ Վահ։ Հենց այդ տարիքում են սիրահարում, այ մարդ։ Ով իմանում էր, որ հինգը քուր ունես, դու մենակ ես, զարմանում էին, որ թիֆլիսեցի աղջիկ եմ ու ոնց եմ ես համաձայնվել այդ հինգը քրոջ մի աղբորով ուզել։ Փառք Աստծո։ Հերթով մարդի տվենք, ոնց որոշել էինք։ Իրանց մարմին խաղաղ ապրում են։ Ողորմածիկ սաբները ոնց մտածեցին, որ Կիրովականից Հասնեն Թիֆլիս։ Հա, քեզ բերեն Թիֆլիս հասցնեն։ Ինձ հետ ծանոթացնեն։ Երևի մեր ընտանիքին հարգելով, դե խելոք տղայի, Հա, իրոք։ Խելոք տղայի ասին, Հիշում ես, որ մի օր համ քեզ լավություն անեն, համ էլ ինձ, էլի, ես շատ Հա, հեյ գիտի, հա։ Շատ ուշադիր ա, շատ հոգատար ա։ Այ մեռնեմ Լյովիկիս ջանին։ Տալս ասում էր, մութը տեղը պիտի պարգաս, որ իմ աղբորն ես ռաստ եկել։ Ասի, մութ տեղն էլ եմ պար գալիս, լույս տեղն էլ եմ պար գալիս, հա էլ քեֆ ենք անում մենք իրար հետ։ Կյանքում մի անգամ ինձ ոչ հայհոյած ա, ոչ անպատված ա, ոչ ասած ա, որ մամատը սենց խոսած կամ անենց խոսած։ Քույրերիս բոլորին ամուսնացրել ա, ինքն ա ամուսնացրել։ Դե տունն ա, որ իր հետ նեղացել ենք, ինքը որ ուզացել ա քույրերիցս, պարզ ասեմ։ Դե ընտանիքն պետք ա մի խոսակցություն ալի, չէ, սուտ բան ա, որ խոսակցություն չունի։ Ինքը որ ուզացել ա մի բան ասի, ականջներս ասե փակել եմ։ Ասել եմ, քեզ չեմ լսում։ Նույնն էլ, քույրերս են ուզացել նույն բանն ասեն, նույն բանը որ նայ, ինչ որ մի բան Ռոզայից մի բան ասեն, էլի, հա։ Նույնը քույրերիս մոտ եմ էդ ձևի ականջներս փակել, որ չեմ լսում։ Մինչև հիմա էլ ուշադիր ա։ Պահին էլ, որ ասենք մենակ իջնում եմ տրանսպորտով, խանութներ եմ գնում, զանգում ա. «Ռոզ, պետք ա գամ առաջդ, վեշ ունես ձեռքիդ»։ Էն թեթև տոպրակ էլ որ լինում ա, ասում եմ, չէ, Լյովա ջան, թեթև բան ա, ես կբերեմ, ասում ա, չէ, ես կգամ դպրոցի մոտ կդիմավորեմ, գալիս ա, սիրուն երթուղայինի առաջ, օգնում ա։ Ամեն անգամ տրանսպորտ նստել, բարձրանալ, իջնելուց, դուռը բացում ա, ինձ ձեռքիցս բռնում ա, իջացնում ա, բարձրացնում ա։ Էդ ամեն, դրանք կարող ա ինչ-որ մեկի համար սուտի բաներ են, մանրուքներ են, բայց դա ինձ համար մեծ, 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 մեծ հարգանք ա։ Ծաղիկները շատը ես նվիրել եմ նշանված ժամանակ։ Հետո որ ամուսնացել ենք, ասի Ռոզան, փող քեզ եմ տալի, ինչ ծաղիկ ուզում ես, դու էլ առ։ ու ես քեզ նվեր։ Տենց։ Լյովիկս նեղանալու բնավորություն չուներ։ Երբեմն ես էի իբր թե նեղանում, բնակարանը, որը ստացանք, երկտեղանոց մահճակալ առանք։ Մի օր տեսնեմ, սա շատ լուրջ կացինը վերցրել է, գնում է այդ մահճակալը ջարդի։ Ասում եմ, այ Լյովա ջան, էդ ի՞նչ ես անում։ Ասում է, էս մոգոնող նով ա եղել, այ մարդ, ասում է, որ հանկարծ նեղանում ես կնոջիցդ, ասում է, սաղ գիշեր ման ես գալի, թե որդի պտի գտնես։ Պտի ջարդեմ, ասում է, էս ով ա հորինել էս կրավաթը, որ մարդը կնգան մանգա չգտնի։ Վերջը այդ մահճակալը վաճառեցինք։ Ասի, Լյովիկ ջան, մի ջարդի, կծախենք, եկա փող ենք տվել։ Հիշում ես, որ եկանք գեղը տիարը, սենց ասիր, ես էլ գեղը չեմ եղել։ Հա, բա ժամանակին ես քեզ ասել եմ, չէ՞։ Հա, դրա էլ գեղը չես, դրա էլ մենակ։ Որ ծերանանք իրար հետ, դրա էլ մենակ։ Դու կգաս գյուղում կապրես, ես կմնամ քաղաքում։ Մենք այս եկեղեցուն նկարել էինք նվիրել, բայց այդ նկարը կարծես թե չկա։ Նստի մի քիչ հանգստանանք, զրուցենք, ապրեն գյուղի տղերքը, սիրուն եկեղեցին վերանորոգեցին։ Հա, բա բան էր դառել արդեն։ Դարձավ շնորհքով սրբավայր։ Անգել բերեցին, կախել տվին, հիշում եմ, բացման ժամանակ բաներ, եկեղեցու Վանաձորից բան էին, տերտեր էին բերել, որ օծեցին։ Հոբա տերտեր բան օրերին տերտեր ա գալիս է։ Զանգը օծեցին էլի, ու կախեցին։ Արարողություններ անում են, մատաղ են քանի անգամ։ Հա, քանի անգամ մատաղ են բաժանել գյուղում։ Բաժանել։ Ճիշտ է։ Սիրունացրին էլի ծառերը, թփերը, մայթը, փողոցը, շնորհքով տեսքի բերեցին եկեղեցին։ Դե մի տնում ես, մի օքել հրոպոս ես նայում։ Մաքուր պահում են նստի, նայում Հա, տիրություն են անում, բանալ են իրենց ձեռքին, հա։ Ո՞վ է միշտ ուշացել ժամադրությունից։ Ժամադրությունից։ Մենք այդեն ժամադրությունից չենք էլ ուշացել, բայց հիմա Լյովիկն ա։ Ես հագնում եմ դռան մոտ, սպասում եմ, որ ինքը հագնվի դուրս գամ։ Ոչ։ Այդենց բան էր մի ասել։ Բա ոնց ասել։ Միշտ էլ ես պատրաստ եմ եղել։ Ես եմ ուշացել։ Այդ կնանոց խասիաթն ա, որ հագնում են ու հլա դուռը բաց են անում ու դուռը բաց արած հլա տանընցուց խոսեմ կամ ես իմ ինչով զբաղվեմ, իսկ տղամարդ արդեն դռանը կանգնած ալեմ։ Հա։ Այո, դուն ես ուշանում այդ հարցերում։ Դե լավ, թող քո ասածն ըլի։ Այնպես որ շառին վրա Ատենց չի, բայց դե թող քո ասածն ըլի։ Մյուս անգամ շառին վրա չգցես այդ ուշանալ։ Թող քո ասածն ըլի։ Սերը առաջին հայացքից ա լինում, թե ժամանակի ընթացքում ա ծնվում։ Մեր մեջ երևի թե առաջի հայացքից։ Ես իրա քյանքյուլը սիրեցի, ասես ինչ սիրուն տղա է։ Դու քյանքուլս ես սիրել։ Ես էլ քո ազատ ճտվտան խոսալուց։ Վերջապես խոստովանեցիր։ Այո, 51 տարի անց։ Իսկ հիշում եք առաջին համբույրը որտեղ ա եղել։ Դիդուբե մետրոյից դուրս ենք եկել, կինո Սաքարթվելոյի այգում ենք նստած եղել։ Դու համբուրել է։ Հա, այդտեղ ենք համբուրվել առաջի անգամ։ Այդտեղ համբուրվել ենք, բայց որ գնացքով քեզ ճանապարհում էի, որ եկել էիր, Հա, ամաչելով պաչեցի։ Հա, ռիսկ արեցիր այդ վաղ, հետո էլ եկար արդեն համբուրվել ենք։ Ձե, եթե դուրս չգայր, թուշդ էլ չէի պաչել։ Դա առաջին նշանը։ Եկանք։ Այ, ձախա, Օգնի, Լևիկ ջան։ Հիշում ես, այ մարդ ոնց բերեցիր ինձ հարս։ Մտնում բերեցիր, որ աչքս չտենա գյուղը։ Դու հիշում ես, որ հարսանիքի հաջորդ օրը մորքույրդ այդ փոստ էր ընկել։ Հա, ախպերս էլ ըսնի դռանը թախտի վրա էր քնե։ Ախպերդ երբ Հեյ գիտի, հա, քանի տարի ենք ապրել ստի, Լյովա ջան, գնացեք քաղաք։ Հլա բաց տենանք տան մեջ ինչ կա։ Գնացել ենք ու չենք մնացել։ Գնացել եկել ենք։ Տենանք ինչ կա փոխված, ինչ կա մնացած։ Գնացել եկել ենք, այ կնիկ Ինչ կա անելու։ Էս դուչարներին չկպչես։ Թե չէ գլխներիս կնստի։ Ես ինչքան գալիս եմ, ուշադիր եմ։ Համեցեք, համեցեք։ Գնացեք։ Գնա։ Հեյ գիտի, հա։ Լավ էլ մաքուր մնացել է, էլի։ Հա, ինչ, գնացող չէ, եկող։ Հա, նստենք վերհիշենք մեր անցածը, քանի տարի ապրեցինք ըստեղ։ Էй, մամ ջան, ինչքան ժամանակ ա չկաս։ Շատ խելացի կին էիր։ Լյովիկ, հիշում ես ինձ ինչով ստուգեց իմ գաղափարը։ Մետրոյում, Թիֆլիս մետրոյում, հիշում ես։ Դե դուր էլ կակասացիր։ Բայց հիշում ես ինչ հարցրեց։ Հա, հա, ասա, քանի երեխա ունես։ Չէ, Ոչ։ Քանի միլիոն։ Ատենց չասեց։ Ասեց, աղջիկ ջան, բանկում քանի միլիոն ունենամ, որ ես ինձ հարուստ զգամ։ Ես էլ ոչ տարա, ոչ բերի, ասի, մամ, քեզ 7 միլիոնը հերիք, հա։ Ասավ, էս որդի խփեցիր։ Վեց երեխեն դուք էիք, յոթերորդը ես էի։ Ասի, մամ ջան, 7 միլիոն որ ունենաս հերիք, հա։ Մենք ամուսնացել ենք արդեն 51 տարի։ Անցյալ տարի մեր 50-ամյակը նշեցինք։ Մեր երեխաներն ու տալներս, այն տալներս, որոնց հերթով մարդի եմ տվել, շատ սիրուն իրանց զույգերով եկան իմ երեխաների հետ, եկան մեզ ոսկե հարսանիք արեցին, հարսիկ հող դրեցին նորից, հարսի շոր հագցրին։ Մի խոսքով, հարսանեկան բոլոր արարողություններով մեզ նորից պսակեցին։ Ունենք երեք զավակ։ Մեծը մեր տղան ա, ծնվել ա մեր հարսանիքի օրը։ Ունեմ վեցը թոռ։ Երկուսը տղայիցս, չորսը աղջկանիցս։ Եվ մի ծոռ արդեն։ Մենք իրար ամեն խոսքից հասկացել ենք։ Մեր սիրո, մեր ընտանիքի ամրությունը միմյանց հանդեպ հարգանքն ա։ Ամեն Աստծո առավոտ ասում եմ, Աստված ջան, շնորհակալ եմ, որ իմ ճակատագիրը այսպես դասավորվեց։ Լյովիկ, էս նկարդ հիշում ես։ Քեզ բանակ են Հա, ճանապարհում։ չէ, միշտ է։ Էս ովքեր են քեզ ճամփու դնողները։ Էս, Հորքուրներս են։ Էս Վարսիկ հորքուրն է, էս է Շուշիկ հորքուրն է, բա սա ով է, Լյովա։ Շուշիկի ախպերն է։ Շուշիկի ախպերն է։ Էս ե՞րբ էին եկել մամայանք քեզ Մի տարի տենել։ հետո։ Մոր Մի տարի կուրսում ես եկել եմ։ Զավետն ու մաման են։ Ես կադուն էլ ընդի առել եմ բանը, Դու ես առել, թե մամայանք են առել։ Շինարարությունում աշխատեի, փող կար։ Ակարդիոն առել։ Առա, որ բերին, որ քույրերս սովորեն նվագելի, ես էլ նվագ շատ էի սիրում։ Որ ես էլ ուրախանամ, են էլ չսովորեցին։ Են էլ չստացվեց։ Են էլ չստացվեց, սովորեցին։ Էսի ես եմ, Լևիկ ջան, տարբեր, Դու լեզու։ Տարբեր տարիների նկարները, հա։ Դպրոցական, ուսանողական, Հա, աշխատանքային։ Բաներ մի անել, հա։ Դե մեզ ինչ սիրուն աղջիկ եմ եղել։ Դրա էլ ուզել եմ, էլի։ Դրա էլ ուզել ես, Դավայ, ապրես։ Ինչը դավայ, բա էս ովքեր են։ Չգիտեմ, դու ասա։ Լևիկ, էս նկարը դեպետ էր, ձմեռ էր, դեպետ որ դպրոցում աշխատում էի։ Հորքուրիս տանը մնում էի, նրանց տան դռանն ենք նկարվել։ Հա, այդ ասել ես։ Էս էլ մեր երեխեքն են, Լևիկ ջան։ Մամաս եկել էր, ասեց, արի տանը մեր երեխեքիդ նկարեմ։ Ահա, էս էլ մենք ենք, մեր հարսանիքն ա։ Էս ծաղիկները գիտես ով էր բերել նվեր։ Կոլեկտիվս։ Ես 25 տարեկան էի, 25 հատ մեխակ էին բերել։ Այն ժամանակ մեխակն էր ընդունված ու հարգի ծաղիկը։ Առաջ գնա։ Էս էլ մեր նշանված նկարն ա, Լյով։ Էս նկարը ոնց էր, նկարիչը, ես էս նկարի վրա եմ հիշում, Լյովիկ։ Էդ քո ասածը, դու ստեղ ես հիշում։ Մենք էս նկարվել ենք Թիֆլիս։ Հա։ Ստեղ այդ նկարիչը չէր ասի, ստեղ Արմենի հետ որ նկարվեցինք այդ ժամանակ էր, սա արդեն կիրովական ենք նկարվել։ Ստեղ էր, որ նկարիչն ասեց, այ տղա ջան։ Եփել էլ մեկն ասավ, ունքը էր բարձրացրու։ Ու մի քիչ ժպտա, մի պուճուր ստեղ իբր թե ժպտում ես։ Դե մի ռուք եմ դրել, բան նոր տարվա վախտը պեխեր։ Բամբակից մի ռուք ա դրել։ Սիրեի թենց բաներ։ Պեխերի սարքեմ տարբեր ձևի։ Սիրում էր տարբեր պեխերով նկարվել։ Դե տենում ես, Լևիկ ջան, հիմի որ լուսանկարելը չլներ։ Մենք որտեղից պիտի հիշեինք մեր ջահելությունը։ Երևի զանգակը ես եմ, ինքը խելոք ա։ Հա, շատ խելոք ա։ Ես եմ բամբակ։ Ինքը զանգակ ա։ Բայց բոլոր դեպքերում, եթե մի տան օջախում, եթե երկուսն էլ զանգակ լին կամ երկուսը, եթե ընտանիք ընտանիք չի։ Լյովիկ! Արա, հենց էլ փետը գալիս բերում իրա եմ, բոյում մեկ։ Դու այդ փետը ջարդող ես։ Այ, այսօր միամիտ չեմ, սա բան փետ ա։ Փտած փետը, հա, հեշտ կջարդվի։ Ջարդող ա, ջարդող ա, կնք։ Մի ժամանակ, որ գնում էին աղջիկ ուզելու, փեսաքոթուկ էին տալի։ Ասում էին, ջարդի տենանք, թե կարում ես ջարդես, աղջիկ կտանք։ Հա։ Ջան, մի կարողանաս թռցնես գլխիս տաս։ Է, մի խոսացուրն ա գտնի։ Հենց խոսցել եմ, տապորը ծուղա գնում, հետո։ Է, դու նախօրոք գիտեիր, հա, կրակի փետը տեղ ես պահում։ Ռոս հոգնացրիր, այ։ Ինչ ա, Լյովիկ։ Ծուռն ա գնում։ Ծուռ ա գնում։ Ոչինչ, էլի ջարդվում ա, էլի։ Ինչ ասում էին, ինչի ես այդ գեղի տղին ուզում։ Այս սրա համար եմ ուզում, որ սենց 75 տարեկան էլ ուժով ըլի, հա։ Իա, ոչ ասի գլխովդ խփի այ տղա։ Գլուխս գիտես ինչ կբերես։ Մալը, ապրես։ Այ դրա համար էլ սենց ռիսկով ու հպարտ նստել եմ դռանը։ Դու էլ ինձ մա փետ ես ջարդում։ Լյովիկ, կարաս ասես գաղտնիքը մեր հաշտ ու խաղաղ ապրելու։ 51 տարին քիչ չի, էլի կես դարն անցա արդեն։ Հաշտ ու համերաշխ ապրել, դա նրանից ա, որ երկուսս էլ քաջ չենք։ Բա ինչ ենք, երկուսս էլ պոպոք ենք։ Ես փափուկ ենք, մեկս էլ քար ենք կամ։ Համբերատար։ Մի չգիտեմ, որս ենք այդ։ Որս ենք պոպոքը, որս ենք քարը։ Կարևոր է։ Ապրելը, բա, ինչ ենք անել, որ բաժանվեի կնիկ, Հա։ լավ որ դեն դե իջարել։ Հա։ Հա։ Ասիր իմ տեսած գելի ինձ ուտի։ Էդ տենց է, բնական է, բայց դե փառք Աստծու։ Ես Աստծուց շատ գոհ ու շնորհակալ եմ, որ քեզ եմ հանդիպել։ Իմ ճակատագիրը դու ես եղել։ Ամեն Կինարմատը որ գոհ է, բա տղամարդը ինչ գոհ կն։ Հա։ Հատկապես ինձ համար։ Լավ, լա մի բան էլ հարցնեմ։ Հիմի եթե քեզ տրվեր երկրորդ կյանք, նույն ընտրությունը կանեիր։ Էդ ես չեմ ասում, գիտությունը որոշել է, ստեղծել է, հաստատել է, եթե բաժանվես էլ կոմպյուտերին տամ, բերել քեզ դեմանել։ Այսինքն, Քեզ։ Այսինքն ճակատագրից չես փախչի։ Այն Վախ էլ մի բժան չեմ։ Երևի զանգակը ես եմ, չէ, զրնգալով խոսում եմ։ Չէ, հա էլի, չէ։ Հա, ոնց չէ։ Դու խելոք ես, փափուկ ես, Լյովիկ ջան։ Բամբակը ես եմ, եմ ալ խելոք, ինչ ասում ես։ Հա, դե լավ, դե որ բամբակը դու ես, որ չանեմ, կռի դուրս կգա։ Զանգակն էլ ես եմ, ուրեմն։ Չան կռի դուրս կգա։ Հա, ճիշտ է։ Ես հենց մի հատ ծլնգացնում եմ, թե չէ վազելով գալիս եմ։ Լսեմ, վազեմ, անեմ, կանցնեմ։ Հակաճառեմ ու կռի դուրս գա, դյարի։ Էս անցյալը պատմի։ Հիմա էլ ա լավը, հիմա ավելի լավն ա։ Լավն ա, միշտ էլ լավն ա, միշտ էլ լավն ա։ Էս իմ Լյովիկի ցավը տանեմ։ Ձախից ենք սկսում։ Մոռացել ես ձախ քայլքով։ Գնացինք, 3, 4, 1, 2, 1, 2։ Էդ ինչ խելոք ենթարկվող փետ ա։ Մի րոպե, էլի, քեզ փեդի վրա գցում։ Ասա, էս ինչ ուժեղ ես։ Ես չեմ կարա ջարդեմ այդ անգամ։ Հիմա ասեմ հոտած, ասել դեր հոտած։ Ասա, փեդը, նա գովալ է պապիս։ Ահա։ Մի հատ էլ։ Ահա։ Յա, անհաղթ հերոս Քաջնազար։ Հոպա։ Չի ասի, չէ, չի ասի։ Կանանիք որ մեծանում են, միշտ փնովում են, ամուստում։ Գլխավոր դերակատարները մենք ենք։ Մենք խնդրում ենք ընդմիջում։ Հնարավոր է արդյոք։ Այո, այո։